ասեք էլ ինչ նպատակով եք եկել իմաստավորում այստեղ գալու։ Մենք ներկայացնում ենք Բաբոն Տեր կանանց նախաձեռնությունը, որը միավորում է տարբեր տարիքի, տարբեր մասնագիտությունների կանանց Արցախը հայկական պահելու վճռականության շուրջ։ Մենք Սփյուռքի, Հայաստանի, Արցախի հայ կանայք վերահաստատում ենք անկախության հռչակագրով Արցախի ինքնորոշման իրավունքը պաշտպանելու շուրջ Հայաստանի Հանրապետության կողմից վերցված ստանձնած հանձնառությունը։ Մենք նկատում ենք, որ ներկայիս իշխանությունների կողմից իրականացվող բանակցությունները, դրանցից բխող դավադիր գործողությունները միտված չեն ի շահ Հայաստանի, ի շահ անբաժանելի մաս կազմող Արցախի։ Հետևաբար եկել ենք այստեղ բարձրաձայնելու մեր խոսքը մանդատ չունես խորագրի ներքո։ Նոր բան չենք ասում։ Բոլորը գիտեն, բոլորը նկատել են վաղուց, պարզապես մենք եկել ենք առերես եւ հանրային դա հայտնելու։ Բոլորը գիտեն, որ ներկայիս իշխանությունները ոչ միայն չեն կատարում իրենց պարտականությունները, ոչ միայն ոչ բարոյական, ոչ օրենսդրական։ Մենք գիտենք նաև, որ իրենք դրժել են իրենց նախընտրական խոստումները, իրենց նախընտրական ծրագիրը, որի դիմաց ստացել են քվե։ Հետևաբար այսօր այս իշխանությունները այլևս չեն ներկայացնում իրենց ընտրողներին։ Մենք այստեղ ենք, որպեսզի ասենք, որ այս իշխանությունները Արցախը հանձնելու իրավունք, լիազորություն եւ մանդատ չունեն։ Մանդատ չունեն նաև պատմություն կեղծեն, մանդատ չունեն նաև բանակ քանդեն, մանդատ չունեն մեզ բարոյազրկեն, մանդատ չունեն մեր քաղաքացիներին թշնամի ճիրաններում լքեն, մանդատ չունեն սոված թողնեն, մանդատ չունեն, կարելի է շարքը անվերջ շարունակել։ Բայց մենք եկել ենք այստեղ ուղղակի ասելու, որ այս իշխանությունները մասնավորապես առանձնահատուկ եւ ուղղակի մանդատ չունեն։